Bare vai jogo. Bare me bolori. Hai. Nicole mamante te pi pi pi. E scofe, ja? Voce, surcia. Cosa sa, chi li sa? Hai lasciato. E che ne vuol mentalni dire? A povole. E hai giorta, a povole. Voce, ne giorti. E ora smettani te tu ciasi. E in gramma resta. Dava già su. Casta mi schizza. Asini. Turk marçı. Türkiye'de bir de Armen mi var? YTS var bir sen çocuğum çağırlar. Beni sevdim de Verana girdi zaten. Նոր փորված խրամատներն են արդեն Հայաստանի սահմանում շատ տխրեցնող է երբ որ կանգնած ու նայում ես դիմացում քո հողում քո թշնամիներն են բարձրից ով որ չի ուզենա նկարեմ տղեկ ջան կարա կասեք էսի մեր մոտ է մնալու մեր համար կարող է հետո մի հատ փոքր բան էլ հավաքեմ ծաղի տամ դա դաշը որ մեկը խոսակել ասեք որ կատակեքի ավելի լավ դրնի հիմա ի՞նչ եք անում ո՞վ է ալնելը սեկտորը ծախում որ քիչ հետ անցի ադրաշն է ամեն ձևի ո՞նց է Միսը սաղոցին ես։ Ես նոր խրամատն եմ նա, չէ։ Այո, Հայաստանի սահմանին արդեն։ Հայաստանի սահմանին արդեն։ Պատրաստում ենք մեր թազա ջահելների համար, որ որ դի գաստ է։ Ես շատ ափսոս, որ մեր դեմը մեր հողերն ու մեր թշնամիներն են։ Նոր տեղավորվում են։ Ինչ ասենք։ Սնունդն է։ Փեճա, որ դեղադրի բլինդաժում։ Ինչ ես անում, Աթոս ջան։ Դեղը սարկեմ, ախպեր ես, որ թուրքերին մեկն է թպեք։ Դա մնացեք, ժողովուրդ։ Այս բլինդաժ, հա։ Բալյան, ես քնած չես, Բալյան։
Բասենք քնի, դու գիշերը ոստ ես կանգնել։ Հա, դիրք սարքում է։ Այս իմ ու համար է սարքում։ Հարցը մի։ Հա, նկարը մի սարք։ Ոնց ես, ոնց անցավ գիշերը բալյան։ Շատ ծանձրելու։ Ինչի՞։ Որտեղ ոչի բան չարինք։ Իմ մարի պես նստած էինք։ Դժվար է, չէ՞, որ դեմդ քո հողերն ա ու ճշտամիներ քո հողերի մեջ են։ Բայց հենց էտա ցավը։ Ես մտքովս կանսեմ, որ ես հողի մեջ դիրք կպա, որ բավարար կփորեմ։ Չեր ասի։ Ես մի չունեմ ընդհանրապես դիրք փորելու։ Իրանք ունեն դիրք պատրաստած դիրքեր։ Մերան։ Ապրես։ Ով չի ուզում կարամ չնկարեմ իրան, ինչ բարձր ասել, ինչ է, ասեմ, ով չի ուզում կարամ իրան չնկարեմ։ Չէ, չէ։ Ես իմ, մեր համար։ Հա, մեր համար ով չէ։ Հա, մեր համար։ Խիչը, լավ լավ։ Ինչ ուզում եք կարաք խոսակ, ասեք, բնա քֆուլ մի տվեք։ Քֆուլ չունեմ ծալուն։ Հա։ Ես ընդհանուր է պերի մար կլնի։ Եթե ուզենանք կարարնի, խնդիր չունենք։ Մենք նորից ենք կրկնում, ես էլ չորորդ եթերս է։ Երկին բաշի բոզուկներին, մամայի թոշակ, պապի թոշակ հողցողներին, կանի շուտա, այդ հրապարակ նազատեք, տուն գնացեք, ներում չիլնելու, ուրիշ ասելուք, ընդամենը չկա։ Բալյան, դու բան ունես ասելու, Բալյան։ Ես կարամ մի հատ կֆիլտեմ։ Դուր։ Նիկոլի մաման տե պի պի պի։ Լավ է։ Գնացի։ Սենց նոր պատրաստում է։ Այն։ Այն դիմացի բլուրը որ կա։ Ոնց ասեմ։ Ես ծառերից ենք ու, ընդեղ արդեն մեր թշնամիներն են, թուրքերն են։ Ես կամերայով իհարկե չեն երևում, բայց աչքով վերևում են այն դիմացի բլուրի վրա։ Եթե կուզես կարամ չնկարեմ, ցավդ տանեմ։ Եթե չես նեղվում, նկարեմ։ Սենց նոր տես։ Ես ոնց որ ինտերնետ եք, հա կպցրե։ Հա տղեր, ոնց որ ինտերնետ եք կպցրե։ Հրամատը մերկու բարասա բես։ Շանտաժ։ Շանտաժ։ Հա։ Ես կետամ։ Սենց նոր դիտքերն են, դե իհարկե նոր են կառուցվում։ Կրակային տեղին համապատասխան մի հատ էլ տենց թաքստոց են սարքում, որ պետիներից թաքնվեն։ Այսքան է, ընթացքում էլի կնկարեն, զբաղված են, նոր են հասել, հիմա ստեղ, սմենապոխ ա եղել, շարունակում են մի օրվես ենք մտնել։ Եր ինժեներական աշխատանքն է շատ կանել, ես մեր կաբինա, միշտ մեր հետ։ Գիշերը ամեն մի շարժը, թե կենթանու, թե ամեն ինչի, մեզ տեղակապահում կաբին։ Բոլորը սիրում են կաբին։ Ինչ մեզ կինտարդումը, բրինդաժ հայր ինչ գիտեմ ոնց է։ Սենց,
որտեղ Տղեկը ինտերնետ են ճարը, քանի որ կապչում են, եկել են դիրքեր, ինտերնետ կա, ընկերների, հարազատների հետ են խոսում. Ես էլ նախնական տղեկից մեկի անհատական կվարձիր են ա։ Եսի վիպն ա։ Մեջը սաունայր կա ոնց որ։ Ինչ ես տենում։ Ինչ ես տենում։ Էլի դու։ Պրծում սում ես։ Տենում եմ ես թորքերը որ դենեն։ Որ ես հերատակը մտցնեմ ետ եմ ամասը։ Աբուս։ Թորքերը։ Մինստեղ որոշ գյուղացներ իհարկե ցավալի ա, բայց թող էլ գնացել են։ Մեղվան տանիքներ են դրած, իհարկե բոլորին ասել որ ոչ մեկը չկպնեն, չվնասեն, մինչև ձերը հետ վերադառնա եւ իր մեղուններին տիրություն անի, խնամի ու շարունակի ապրել։ Ստեղա, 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 ես գիտեմ տեղը։ Հա, հեսա։ Հեսա։ Վեց։ Կարա մի հատ կրակեմ։ Չէ, արդեն քերիկում։ Շուտ կարելի։ Լավ, փագի։ Ինչպես միշտ Բալյանը, Արմենը, ինքը իրա պուլիմյոտը ոչ քնում ա, ոչ էլ, ոչ էլ պուլիմյոտը մի վարկյան դնում ա, ու գնում ա պուլիմյոտի համար մի հատ տեղ ա սարքում, սենց, գրկած է մանագալի, գրկած է քնում ա իրա պուլիմյոտը, ամբողջ գիշեր կանգնել ա մի հատ դիրքում, մի քիչ ուրիշ տեղ, հիմա եկել ա պուլիմյոտի համար մինչև դիրքը չի սարքում, չի պատրաստում քննելու։ Քֆուր չտակ։ Մի քիչ հետ գնա, մեկ այլ հետ գնա, հետ գնա, ահա, այս էլ դուք ար։ Դիքերից մի քիչ հեռու մեքենան ա, որտեղ որ ունենք մի քանի գիշերային սարքավորումներ, որոնց հայրատկեցնում ենք, հիմնական լիցքավորում ենք, որ գիշերը կարողանան տղաները նայել։ Ես հիմնականում մեքենայի մեջ ենք լիցքավորում ամեն ինչը, իրականում շնորհակալություն բոլոր այն մարդկանց, ովքեր որ չեն խնայել ոչ մի ջանք, և ընկերներով, ընկերների միջոցով, իրանց աշխատած գումարների միջոցով ամեն կերպ փորձել են օգտակար լինեն, գնել են գիշերային հեռադիտակներ, ծեպլավիզորներ, ու այսօր տղաները կարողանում են գիշերը սրանով նայել, որը որ ավելի հեշտացնում է ծառայությունը և ավելի ապահով են զգում իրենց։ Նկարում եմ տղեք ձեզ։ Ես կոպ է, այ՞։ Ոչ, սուրճա։ Ուզ ես արջերի ծավ։ Ես տղես։ Անես դնենք ախտել։ Ա, ոնց ոնց ուզեք։ Ես ես ձիրխոր։ Ձիրխոր չեմ, մեռնեմ կեզ։
Նորմալ է, հայրենիքի մար ոչ դիլխոր կլեմ, հայ ժողովրդի, մաղբերության, իմ ազգի մար, նորմալ է, նորմալ է. Պարոնման, եթե գերենք սնե գիտենք ինչ կարենք եք, եկենեք որ մեր տանիքները ապահովել են, է հայ ժողովրդը ապահովով մնա, ոչ մեկ, մեր ժողովրդի, են որ ասմա տանիքը դու չասի, մենք դրա մար ենք ստեղ. Ես ում միսինական սկվարդիր են աստեղ։ Իմնա, այն իմնա։ Հոդը որ դիթա։ Ես այնից այս։ Այ նայք, կամանձիրը ովա։ Նայք, գիշեր ցերեք ոչ քնումա, ոչ ուտումա, ոչ խմումա։ Ինքը 67 տարեկան։ Ինքը 67 տարեկան։ Նվազ։ Նվազ։ Հյութված։ Հյութված, բայց միշտ արթուն։ Մենաց հատ շարունակությունը հետո ցույց կտամ։ Հետ։ Մանու գմորտ եմ քեզ։ Մենք կան կամանձի միսիական սկվարձիր են նկարեմ նոր։ Այ Պողոսյան։ Պողոսյան, սկին տունս ես տակ չի, հետ ոնց են թրջվել։ Հրը պուծ են էլի, նատուր էլի, մենք որ գանցենք սես տեղ չենք ունեց էլ ապեր։ Հրտո մի քիչ ապահով էլի, հետա։ Ապեր, լավ է նորմալ։ Ինչ ու բանտեն իմ ես? Սկե շարգմաս չկա, բայց ու նարսել նավ նորմալ չկա պայսկրը չկա, հագին հարմալ հարմալ, հագին հարմալ. Ես ու փոսնա։ Հանա, դիտակի կապ էլ դրականք, եմ դիտակի դրականք, մի Այնտեմ ես մեր ընգերը ես ինչ փոսափորում։ Այնտեմ ես հարազատս ես ինչ փոսափորում։ Հավեց են անտեր բանի չապերով ես փորում։ Ինչի։ Իստեղ որ մոնց ատ դիտավորում։ Ես մասնես նայն։ Ինչև առողտ քորես պեսնես։ Եսի։ Շարնակենք, եթե պետք էլի հենց իմաք քորենք։ Ախորեն նիչ։ Հան որ եսի անեմ, աղա մոմենտը արձակում ունեք, ունեք կարնաս, ստե պարկես կիզի տիրապետ ես, էլի։ Ինչև ասես քո գորդին, կաղը պարկաս կխանդես արդեն։ Աշխուրը մարդուն, արա ասմում, հելեք արեք ստե ծարայք ստե ոսում բանը չկա, հելեք արեք սվելը փոխեք, մարդի գորետար հանգստանան։ Բաղկոտնեն դուղ տվեք ինչիչ։ Ասմում աղպես, լի, բոլ, ամենի չուտելիքով, մուտելիքով մենակ ուտելը չէ, պտի հանայ պահեն ամեն ինչը, խնամեն։ Շողուր ջան, ադեղ, որ հավ կվել եք էտ կանը, բիրեք 4000 օքի, 1000 օքի զիվոր կա ձեր մեջ, որ ես որ ծուց եք անում, ձեր երգիրը ծախմ եք, արեք ստեք կայնիք պաշպանեք։ Կաղաքը կանցուց մի խոսացեք։ Շատ լավ է ժողովուրդ ջան։ Սաղնել ասեմ ձեզ, բոլորը մերոնք են, բոլորը հայ են, բոլորը հայ ազգից են։ Դրիվ ես հայ ենք, միացյալ ենք ժողովուրդ ջան, ես խուճապը ոչ մի տեղ չի անցնում, մենք մեր անելու ենք, նորից մեր հողերը վերցրել ենք, պատրաստ եղեք, հավաքվեք, համախմբվեք, միմյանց հասկացեք, հետ են գալու, ես ինչ որ կորցրել ենք, երկու անգամ ավել վերցրել ենք, դուխներդ մի քցեք, պանիկա էլ մի ենթարկեք, ոչ մեկ էլ մի լսացեք, ձեր սեփական բանով ուղեղով մտածեք եկեք,
մեր զինվորի կողքին կայնենք, մեր պատերազմը հաղթանակով հետ տանենք։ Մենք ամաչում ենք, որ հետ գանք պարտված զինվոր, գալու ենք հաղթանակը, չենք իշտելու, մինչև մեր նպատակներին չհասնենք։ Եկեք միացեք մեզ, ժողովուրդ ջան, կոչեմ անում բոլորիդ միացյալ։ Մաղթում եմ մեր բալիկներին, մեր թոռներին, մեր ծոռներին, որ անգամ թողել են լավ արևոտ երկիրտենան անպամած չլնի իրանց համար ազատ ու անկախ։ Ապես։ Մատ հավաքվեք, քանի լուսանակ նկարեմ ձեզ։ Ֆոտո։ Ապայման։ Հունան այդ ինչ ես նայում։ Այդ անդեմի նայում։ Են յան նայում թուրքերիտ։ Արադի գյադա։ Դե չէ, թուրքերը դիս փախել է, վրացի կելը։ Ուխել գետ կան աշխատը, մայ տղա։ Այդ գերը։ Չէ մակուրալ նինյան։ Այլ տիրնատ նայում, էլի։ Գաբին ամեն տեղա։ Կսում եմ ձեզ պարոն Մանուկ, տնս կամանդիրիս հետ եմ կայնը, նայում եմ, տնդղմ եմ։ Եթե ինչ ես դասավորումը տեղ։ Այդ պարկեմ ես հողը չէ լսկում նշկս։ Ես հա քո կետը։ Այո, սա իմ կետը։ Ոնց ես տրամադրված։ Շատ չպատ։ Ասես բախի։ Բախի։ Այդ բան ենք սարքում էլի դրա համար։ Ձեր բլինդաժը որն էր, ձեր բլինդաժը որտեղ էր։ Ես ա վաչոյ տեղը, բա ես ով ա, Աշոտնա։ Այվետ աղտել ես, ոնց ես, ոչ ինչ էր լատ, մրսում ես, չէ, նորմալ, դավա, նորմալ ապ, նայմ ես, իչ ու բաները ումա տենում ես, մեկ-մեկ, դավ էր էր, հար այս ձեր նոր կազար մեզ սարքեցիք, հա, պաստորեն, պահով, այս ինչ է կազարվում ես արդյում։ Միա դորնը վեր բերեք մեզ, աղպեր մեր։ Պաստորեն ես որ տակտակ կնելու եք։ Անպայման, արեք հացուտենք։ Հարում, դեմ սիմաց, թյուն աղպեր, ես է հոշում խանավատ է կլում էլի, սարքել եք կազարվում։ Այս ով ապեր։ Ունաննա։ Ես է ապեր, որոց որ մնացել աստև ունանը, մնում աստև եսի։ Ես
Ես քնում։ Չէ, ստիմում եմ հեշերսը։ Բլին դա ժեսու սարքիք պրծա։ Հա։ Նորման այսօր տակ կնի, չէ գոնը բաց բանը, բաց տեխնիկով չոք կնի։ Ես որ պես մի հատ շարշ է, հետ է շում։ Դե ինդեղ առավոտը նայում է լիքնում։ Այն ծարի մոտ են այն սսում։ Մեծ ծարի մոտ, մի մասն դե ամա։ Այդ գիշերը տեղ էր կրագրվար, հա, մի մասն դե ամա։ Չուտքի գի Քանի մետր է 500 Ազի վնում է Ազի Մի գալի պրամը գծով չի լինի Ահա գծով չի լինի Պատալոտը մի 350-400 մետր Հա Չէ Նորմանա գիշեր մսել եք թե չէ։ Նորմանա ասպես։ Այդը մեր վեշերն է ասպես։ Մեր տուշեր կտը կարել ես։ Չէ, հետո։ Մի մասը դիտարկում են անում հիմնականում, մյուս մասը զբաղված են աշխատանքներով, այս դիրքը նոր է, ոնց ասած, չեմ ուզում ասեմ դժվար է, բայց այստեղ արդեն հսկում են ադրբեջանցիների գրաված հողերը, մեր հողերը, Ղարաբաղը, Արցախը. Մետա ոչ մի կիսրտով չի ստեղի կանգնաստեղ էլ կեցին։ Սիսո, երկու բարով ասա, սրտով տա, որ ստեղ սկում ես Ղարաբաղի հողերը, որոնց իրենց ձեռում է։ Մենք ես է անելու իրավունք չունենք։ Սա համար մեզի ոչ մի սերում չի ներելու։ Ու խոսել ասա, որ ես պարտված գլխավոր հրամատար հետ երկիրը մի քայլ առաջ չի ընթանում։ Միանշանակ։ Պատրաստ ես պարտված կապիտուլյացիա ներնելով առաջ գնալու այո կապիտուլյացիայի ենթարկված հրամանատարի երկիրը չի կհասարակի ոչ բանակ կարելի փոխտրվի սուտ է քննով ես բլինդաժը դուրսի նոր սարքած ամեն երկու իրեք հոգի են կարմին գիշեր են, մնացածը բոլորը հիմնականում դիրքերում են լինում։ Ճիշտ է հրադադարը ստորագրված է, բայց ունենք չի, որ ամեն ինչ խախնդա, ամեն դեպքում պետք է շատ զգոն ու ուշադիր լինել։ Լավ եղեք։ Ձան տեղ կաս էլ ենք վերև տղել կետ ժարի տանենք։ Անցը ծալ տանենք։ Այդ մեկ խզարելու։ Վաչո։ Ես ուր էիր է կորում Վաչո։ Աղջում է։ Ասենք մեր տեղն է։ Ինչ ես պես է Վաչո այսօր։ Հեռադակով նայում էիր այսօր, ինչ տեսա, երևացին։ Հեռու, վերջը։ Հա։ Հեռ չխանգարող զբիները։
Armenak mi hanvi nkarum em. Es padrasm es khnelu te gishervan es nakha padrasm. Es armenak na mer. Hi. Երկու բառ չես ուզում ասես, ինչ ուզում ես? Գրաված, ուտի գրաված, հողերից, խոհարածից. Երկու բառ քսուր է. Ինչ ուզում ես ասա? Նիկոլի ասե. Ֆան ինչ ուզում ես ասա, կարաս ես ասես, որ պետք է օգտագործվի ու չգիտեմ, ինչ ուզում ես դու? Ես չգիտեմ ասա, ինչ աստիճանի ասա. Միչև ոչ մեկը չիմանա, հստակ բան չիմանա, ոչ մեկը չի ցտալու. Ես կարող ձեր երեխեքն են նայել, էլի? Քֆուր մի դու եթե ինչ-որ բան ես ասել ես կարաս ասես։ Նիկոլի տա։ Ինչի համար։ Ի բոլորը ծախեց, ինչի՞։ Ինչ կամ ուրեմն ինչի՞։ Որ կապիտուլացիս մեզ, ես դարձել եմ չունի, քաջ։ Այդ դրա։ Բասնի մարդ չգնացի դեռ։ Այդ ասողը տա։ Պի։ Դու պատրաստես ամեն արյան գնով մեզ թողողերը հետ։ Մի է նշելը։ Թող կյանքի գնով։ Հենց հիմա։ Ազգի գնով։ Այսինց այս վիճակում, այսինց կիսը հակնված վիճակում։ Պապետ Արմեն ջան, ես էլ իմ ու Արմենի դիկնա, ես Արմենի պոլիպետնա, ես էլ իմ պոլիպետնա։ Ես էլ Արմենի մունջա սենյակն ա։ Ճիշտ է, ոտերը չի կարում պահարզի, մի քիչ բոյով ա։ Մենք որոշել ենք նրան խզար են բերել, ոտերը խզար ենք, որ արենը պահարզի ու լավ քնի։ Մենց որ լապակենա ռանցի գործի, որ ոտը հետ պահարնես պահարզես։ Ես էլ մեր Հայկոն ա։ Ցերեկը երկու ժամ քնում եմ, մի հատ կոնսերվատիվ սաղ գիշեր, ստե կայնած ասեմ իմանաք, ոչ քնում եմ, մենակ սաղից վրա մուննաթ ա գալի։ Ոչ բան, շատ սուր տալում, կքանից տալում, ամբողջ կյանքում այդքան կքանից չեր արել երևի։ Ոնց ես Հայկու ջան, լավ ես։ Ազատ ես, կարաս ես մի քիչ հանգցնել, որ գիշերը կքանից տանես ստե։ Ջերով, տնով, տեղով Հայկոն ստեղա։ Գնացի ախպերես, ազարմ են մատություն արին, թե չէ։ Խորոված են անում դաժրով, պահով։ Ասակ հավսար զգա, իա, Մարկ, ես ինչ գործի ես։ Հա, տրավետի հավը։ Հավը կեզ որ ձմարկ ստե։ Օպերատորն ա բռնե, որ ունիվերսալ է, համ օպերատորը, համ որսորդը, համ ռազվետչիկը, ուր կլնի ձեռքը։ Հայկանը ազատ կարի, մամ ասաց ինձ։ Դու ով ես։ Ես եմ։ Յուրոն ա, Յուրոն, որ մարդ չլնի, մեկ ինքը խոսում ա գիշերը, իրա համար բզբզում, դնդնում։ Նա ով կարա լուսկցի ստե բաբշե։ Ինչ լուս ախպերա, ասեք։ Կազարմ են մետ լուսավոր ենք մեր։ Ամնես։ Այդ լարդունի մետը գյունես։ Վիդո են։ Բավուր ամեր բաղիրան Արմենը։ Չաս են էլ իտ։ Մանու, ծանգացած բանի ժամանակ, որ նա գյամբա, մեր ժամանակ։ Կարի բորելու մեր գիշեր, ինձ ասներ, ուտ մեր է կում մեր կրով, դոմբոչ, կապոր շատ են, դոմբոչ։ Ես ամեն կազարմում երկու հոգի կարում այրարկող քնի, երկու հոգեր նստում ամեն ասածը դիրքերում են։ Թո ամբոչ բանը հինյան դղրդա։ Ինձ էրի անում, որ գիշեր մար տղերք չքնի։ Հետի ճիշտ է։ Ես էլ հավ էր, եկել էր, ինքը հակառակ կողմից տղեկը որոշեցին խորոված անել։ Հակառակորդ թշնամական հավա։ Քանի մայր ես խորոված արել։ Մարկոսնա, մեր Մարկոսնա, որ թողես
առատվա ժամութից կքնի ամսի 22-ի խոսքի օրինակ ինչու ամսի 24-ի ժամը 8-ը կքնի բայց պարտաճանաչ բայց միև նույն ժամանակիշ գործանում ու դիրքին չի քնում սա գործերը հաստ ամենակարևորը որ դիրքին չի քնում ի տարբերություն ոմանց պարտաճանաչ կարելի է Ռեմբոյին նկարել ես հա ոչ է Ռեմբոյին ոչ կարի չնկարի դիրքեր քնել եմ եկի Ասա, հրեմ ու ասա։ Ինչի։ Ինչի։ Բախեք նայեմ ինձ, ես չեմ հասկանում, մապեր։ Որ հերրիս տենում ես։ Ես։ Այդ Եթե Հայկի կողը կլնես դիրքում, ուզում ես քնեսել հարամ կանի, չի թողի, իրոպե մեկ կետա կգա։ Մանուկ, կքանիս կանի, ոտերը դմդմ ծդի, մանուկ, հը, նայի տեսա վիզրով։ Տպել ես, ոչ ես ուղեց ամենաշատը հայքունա։ Լավ, տղիկ ջան, ձեր հետ կայֆա, բայց այդ ամեն մյուս տղեկին եմ տենամ։ Քանի մութը չի ինգել։ Հա։ Հեսա հետ եմ գալի։ Դիր, ոչինչ։ Ոնց ուզես, ես եմ մետ թեջն, հա։ Սենց, տղեկ եսոր, ապսոս լուս չկա, բայց լավ սրներ բանում են լույսից բերել այսինց չգիտեմ մեր ոմա թե չէ ցեխով սվաղեն է հայտ եմ դրել ցեխով սվաղեն է սարկին եմ փեջի տրուբա կոտի տասնից գերծի ասի վիրապրծան ասի փայտրա ասի մացար եդ ինձ մեզ է բաքը ասի ովես որ ծուղ չմնի կարան գոնե Միջան հանգստանալուց հանգստանալ։ Ես էլ պահեմ դու կասես, ահա։ Ես էլ Մարկոսը խողոված անտրել ջոնը։ Ապրի Մարկոսը, Մարկոս բայց աղը կցար չի գիտեր, չաց ա։ Ցեցել ես։ Բայց հավը մանուկ նապրն է բերի, ես զարմացած եմ ես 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 Քերեն էր խոսում, ասում էր դու ջան, գնացի դերա։ Էդ հա Մայգևան գամ։ Իս պահես նա, սումին նա, բարդիս կոնսերվաներ են, հանաբուր, նաքեր ինչ կարդիս Ես ում խնձորն ա մնաց էստե։ Մարկոս խնձորդ կերա։ Ստեղ արդեն զարգացրել են դուր կա։ Ես ում կվարձիր ենա։ Արտուրին նա։ Ես արդեն զարգացրել եմ դուրը դրել։ Այն եմ էլ հրամանատարն է, հենա, իրա տեղակալի հետ, շատ լավ տղայա, ռիսկովա, դուխովա, դուխով ռիսկովա, բայց քաղաքան են, էլի երկուսով գնացել են զուգարան։ Ես ու ճարում եմ։ Կամանձիր, քեզ չեմ ասեղ, մտի խրամատ։ Ոնցով քնեք, ոչինչ որ ցրտոտ է, հլը բաց թո լուսը լինի։ Դե զանավես կեքը որդից եք ճարել։ Ստեր էր ապրել։ Բայց
Հիսա համուշ ունի։ Նա մելի քարը։ Ոչ, ջան, դու նրանտեղ ես։ Ինչ կոմներ։ Ես այստեղ եմ չէի ասում։ Մեր թուլատնա։ Թուլատ թոփացի չես ասում։ Դա թոփալ է, բայց ի՞նչ է, հա։ Զապսան։ Չարքսը նախտեն ես նա։ Ահա։ Սիրոս բանը, դսիր ալի է քունեմ տերը։ Ինչ ես։ Ի՞նչ կարում ես քո բահես նա թե Ինչ ասենք, ասենք լաբան ասենք, եթե ինչ ուզում եք ասել։ Իրավունքը ձերն է, ազատ խոսքի իրավունքը տրված է։ Էդի ուր է դա ասա։ Ուր ուզենք կարա այդ թա, ուզենք չի այդ։ Ինչ ուզում եք ասել։ Մի ասեմ, դե քսի են կոմեդի։ Ասեմ, ոնց ասեմ։ Գալիս եմ ես ասարիկ։ Բախա։ Բախա։ Բարև այ ժողովուրդ։ Բարև մեր բոլորին։ Քոչ եմ անում բոլորդ միանաք, այսպեր երեխեքի այրան ներդրած հողերը հետ բերում։ Հապես։ Համաձայն եք այդ քոչը։ Գիտեք չէ, որ այդ մերները գնով ավ, ես թմը գիտեք։ Ողը բոլորն էլ գնում են հետ։ Անցողը ողը։ Համաձայն եք մինչև վերջ կրվել։ Այո, այո։ Պատրաստ ենք մինչև վերջ կրվել։ Կամավորները գնացին, փախան, սա։ Ո՞վ էր ասում։ Դու էտես ուրեր կա։ Կամավորները կանգնացին։ 60 տարեկանի փոքր չկա կամավորական։ Սա աղել տվեք, սա մի չէ կարելի նա քննարկել, սա չէ կարելի։ 64 տարեկան մարդ սա չէ կարելի, բա ո՞նց։ 92 թվի վիրավորված տղերքից եմ նորից եկել եմ պայքարում եմ։ Ոչ մի խնդիր չունեմ, բայց պայքարում եմ մեր երեխեքի այրանում եմ։ Մեր այս հիմա որ մենք կրակոցում ենք չես փախնելու, ոչ ոք թոփա ոտով։ Ես հա դեպի Ալևիյան փախնելու։ Հապիս համաձայն։ Ասել եմ ու իրան չգիտեմ ինչ անեմ։ Կամ աղջկան։ Չեք վախում։ Ոչ մի բան։ Չեք վախում։ Ոչ պատրաստ եք ամեն ինչ։ 100%։ Հապիս։ Պատրաստ չլինի չին։ Եթե ամեն ուս տվերքին է տենամ գամ։ Բարաց իրա սանդարները ով ապերը։ Ես անձրևին ես եմ մտատում չուս ծոնց է։ Ես ոնց էր եմ մա գիշերը գալում ձեր մոտից պետ տանը, ոնց նայում լավ զագատով կայ կարե։ Են պետերը որ ուղարկներ ստեք, կայրստվեք, վրաս դատրկում եք ձեր մոտ, հա մետակ։ Սյո լավ, դե կարևոր տեղերն իմացա։ Ինչ եղավ քեզ։ Ես ձեր կազարմ է պատրաստ, չի՞ հլը։ Չեք քնում ստեղ։ Ուզում եք բանը։ Ելույս չեք։ Դեռ ես փոց ենք ապրում, այսպես էլ ապրում ենք, լավ էլ ապրում ենք։ Ո՞նց է, նեղվում եք։ Չէ, որ նեղվում թոհիկը մտածում եք, նեղվելու բան չունենք, ցավը տանում։ Նա բառոտ, մենք ուրախ ենք, որ եկել ենք գոնե մի բանով օգտակար լինենք։ Ապրեք։ Դուք ապրեք, դուք ապրեք։ Բարձր ես։ Ես։ Դու ասա։ Նայել ես, ի՞նչ ես նկատի։ Նկատել ես ինչ բան է, թե չէ։ Դե, դեռ դու կան ու վերջ։ Գիշեր ո՞նց ես։ Մանգիստ։ Գնամ, ես տղերքի մոտ եմ անցնում։ Քիլոպուս։ Եմ բինոկ մոտ չի։ Բինոկ անդեղ տղերքի մոտ։ Սարձ է մենում հարցիտ։
փոխում են, փոխում են իրար, ունեն նայում են դիրքը։ Նաց մարկա։ Բանի գտածպես։ Ոնց է։ Քնած ունենք։ Ա։ Ոնց է շատ է քրսում, յոլա տանում եք։ Ոնց է, ի՞նչ քնած ունենք։ Գիտեք, մի մարդու պես ենք ստե, ամեն դեպքի։ Ոտա մեր ընգիրոշն էլ տենան վերջը կամ, մեզ մեր... Ես մեր Սուրբ Հովանես նա, մեր վերջը կետ նա։ Սագևաննա։ Կներեք էլի, տես մի անգամ չեմ կարում Սավիտ անունները հիշեմ։ Հա, դժվար կնի ինչ է։ Շուշուտ եթեմ գալիս եմ, հա։ Ճիշտ է նանա։ Ունան, ունան։ Այվազ։ Գագո։ Գագո։ Հովանեսին։ Դեմքով Սաղիտ գիտեմ, որ դե դեմ չեմ մորան, այդ սյո։ Հա, վերջիկ էտը տվել եք, անդրել եք տարզան, դուխը տվել եք։ Սյո, տարզանի մոտ ենք եթեմ։ Անունը որոշված է այսօրվանից, ստեղից, տարզանն է։ Ոչինչ, սենց էլի փակրտում են տղերքը, որ կարանան ունե անունը, կգանք։ Աշկերներդ լենեք բացում, ես որ մի քիչ ավելի։ Նշանակումա չունեք։ Աշկերներդ լենեք բացում, ես որ մի քիչ ավելի, լավ եք նայում։ Ականջներդ էս սրում ես։ Չեք խոսում, ամեն օր էլ նույնն է։ Ականջներդ չեք խոսում, ականջներդ ձեր յուղությամբ աշկեր պետք է։ Գիտեմ, ցավը տան, գիտեմ, ես էլ ձեր հետ չեմ եղել։ Ականջներդ սուլեք բանում, սյո։ Հա։ Կեննի գիշեր։ Գիշերը ոնց էլի կլնի։
մեզնով, երեմ բաղը դա ժամանակ չի եղել, նախնական նախապատրաստում էին, դիրքային աշխատանքներ էին անում, դրամը ժամանակ չի եղել, ոնց մեր սրան ավելի առաջնային էր դիրքային աշխատանքներ, ոնց թե աղբը ես պահին, բայց իհարկե դա այն անպայման կազմակերպի։ Աղիրյանն ու Պողոսյանը հրանոտ աստեղ են, նա դուս կգաք հեռախոսով ձեզ ինչ-որ բան են ուզում ցուստան։ Հա։ Ինչ է։ Շպիոնաժ։ Իմաստը։ Ձեր համար եմ անում։ Աղիրյան ջան, ոնց ես։ Սաղ տղեկին անցել էի նկարելով, ձեզ չէի նկարել։ Ասում եմ, մեր համար եմ նկարում, բայց ամեն դեպքում կարանք ամեն տեղ օգտագործենք, որ պետք է լինի։ Ընդգծված սահմանգանը պահում Հայաստանի… Արի մի քիչ ես կոնել է։ Մնացած 29… Եկեք մի քիչ ես կոնել։ Երսով։ Աստված է բետարից ազատ։ Նա նորից կասես ցավ։ Չէ, չէ։ Հա, բնական է։ Հետո խմբագրեն կասեն։ Ես մեր Բաղիրյանն է, մեր հրամանատարն է, հա, Արտուրին ցույց չեմ տվել, Արտուրին։ Սերժանտ Մունաթին է գալի։ Սերժանտ Մունաթ, Սերժանտ Մունաթին նկարել եմ։ Հա։ Էնա։ Մունաթ է գալի, կանգնած է էլի։ Արտուրը մեր Արտուրն է էլի, գիշեր ցերեկ պատրաստ ամեն ինչի։ Մեր հրամանատարն է։ Գիշեր ցերեկ պատրաստ ամեն ինչի։ Պողոսյան Արայիկն է, ծաղիկ վրա փնփնթալով մանա գալի, իհարկե ճիշտ է, որտեղ սխալներ լիքում ունենք։ Շնորհակալ ենք քեզ, բայց ինձ նոր սահմանափակումենք փնփնթալով։ Դե բայց լսում եմ քեզ, զիլ չեն այնց ռազմական ժամանակին օրենքներով, այո, օգնական Բաղիրյան Արմենը։ Նական չտան։ Շատ լավ մարդ, երկուսն էլ շատ լավ տղա։ Դրամատից հասկացող, ամեն հարցերում օգնող, գիշեր ցերեկ չքնող, ոնց ասեմ, այդքան ամենակարևոր բանը ու կարևորը ասեմ, որ մեծ պատիվ է իմ համար բոլորի հետ ծառայություն իրականացնելը։ Ես տոկով ասեմ։ Ֆրցի Բալյանի վրա։ Ես Բալյանն եմ։ Մեծ պատիվ է Արմենի հրամանատարության տակ կռվել Բարոյի եւ Արայիկի։ Այո, այո։ Իհարկե։ Եվ այս բոլոր տղեկի հետ։ Լիքը բաներ չենք հասկանում հրամատից, իշնորի Բաղիրյան Արմենի Պողոսյան Արայիկի սովորում ենք։ Իհարկե լավ կներ, որ մի քիչ լսելու ունակությունները բոլորս շատ ունենանք։ Շատ ճարս, սիրտս լցվա։ Ապրեք։ Ես էլ չգիտեմ, ինձ ինչ-որ մեկ ազական անուն են, դե չեմ էլ իմանում ինչ են դրանց, ու մեկ ինչ ասիր, եկար ասիր, ինչ ասիր, հել, քնից, չեմ հիշում։ Ես։ Հա, դու էլ քնած ունեմ, ես էլ էի քնած։ Բայրակտա, ինչ ասիր։ Բայց չհասկացա ինչ ասիր։ Ռազմետ քայսան։ Գնացել ես թուրքի ավես վերևը, բայց ի՞նչ ես։ Դե լավ, այսօր ոնց են գիշերը։ Այսօր ես քնում եմ, չէ՞ գիշերը։ Այսքան նկարել եմ ձեզ։ Հենց մենք բանկ դրա չեմ նկարել։ Այսօր դու քնում ես, Արթուրը կամինա սարք է քնում, հա։ Հա։ Այկոն դուխով տղայա քնում, հա։ Ես համբալ եմ քնում եմ։ Մնացին հրամանատարները։ Մնացին քնում եմ։ Մնացին բիձեքով։ Բիձեքով մնացին։ Ընենց որ։ Չնայած պայմաններին, ստեղ բոլոր տղաները մեկա պատրաստ են, ինչքան որ նշված է իրանց, ինչքան որ կպահանջվի, մնալ, կանգնել, կնիկ, դրուս, ներս, սոված, ծարավ, ընդհանրապես կապ չունի, բոլորը մի մարդու պես պատրաստ են։ Լացկաններին ուղարկում ենք հակառակ ուղղությամբ, ստեղից ոչ մեկ լացելով, հիվանդանալով տուն չի գալի։ Դա մեր հրամանատարության կողմից դրված պարտադիր նշանա, պարտադիր բանա, ոչ մեկ լացկան ու հիվանդանալու իրավունք չունեն։ Հիվանդանում են տեղում, մնում են ստեղ, մինչև բուժվեն։ Եթե չէ, թող ուրիշ բաներ մտածեն, հետ գնացող չկա, ինչքան որ մեզ համար նախատեսված է, այդքան մնալու ենք,
կմնի ծուրտ, սոված, տակ, կապչունի, ոչ մի բանա։ Եվ ընդհանրապես։ Այո, եվ ընդհանրապես, պետք այդպես դիներ ամեն տեղ։ Սյունի պահելը մեր խնդիր չի, մեզի պետք այն հողերը հետ բերելը, թե չէ սյունի պահելն ինչ, էդի խնդիր ասյունի պահել, հողերը հետ բերել, այն որ ծախեց, կոխեց էլ մի տեղը։ Դավաճան շում, կասնեմ ես կեզ։ Մենք պարտավոր ենք մեր հայրենիքը պաշտպանելու։ Լիս սանցի հողի համար, բոլորդ կանգուն։ Ոնց մեզի տվել են մեր ծնողները, մեր պապերը, այս հողերը պետք է չպարտվի, մենք ուղի հաղթենք։ Բա ինչ կասես այսօրվա վիճակի համար, որ Ղարաբաղի մի մասը, Արցախի մի մասը հանձնել է ճշտանը։ Դա պարտվել չի, պարտվել է դա մնացել ամեն, բայց դա մենք պայքարենք դրանից, մենք պայքարենք հասնենք դրան։ Մենք հասնենք։ Ինչ խորհուրդ կտաս հանրությանը մեր։ Ես խորհուրդ կտամ, որ հանրությանը կանգնի, ստեղծի ամեն ինչ հնարավորություն տա ժողովրդին, որ սերունդը աճունենք, մենք կարնակ օրնակ տեխնիկան ու զենքեր ունենանք, որ պայքարենք մեր հողերը մերժելու։ Ախպեր, մենք կանգուն կայնացենք, իս սարի նման միատ չես մտածում, իրանք թուրքավար են, չէ միշտ էլ իրանց պահելու։ Թուրքը մարդ չէ, շտանում է մարդ, թուրքավար են։ Եպտե սերունդ է սերունդ հասկանանք ու ուժեղանանք։ Թուրքը մարդ չէ, թուրքի դեմ պետք է առնեն մենք, եթե սովադրության փոճուկում չառանք, մեր է սերունդը կվերանա երկու ծախեր։ Մենք կամավորական ջոկաց ենք, մենք հարդ կանքով ենք եկեց դեր, մեր կանքով, մեզի ոչ մեկ չեն հրարել, ասեն արեքստե կրվել ենք, մենք կանքով ենք եկեց, կմերնենք, հանուն ես հողի վրա մերնենք։ Դա պես նուրերով ես եմ եմ էլի, տենց տեսում ենք, որ ասնենք կամավորները դենասասները պախել են սաղ դրամար, տենց էլ։ Ապեր, ծավը տանեմ, այսօր վատրության ասեմ ես, մենք որ եկեն ենք նա ռիսկ, այսօր ես 7-րդ տորն արդեն այսօր դզվում, մենք կանգուն ենք ստեղ, ամեն մարդ չի կարա այս գործը անել, մենք կարող ենք 50 տարեկան, 60 տարեկան, 70 տարեկան մարդ ենք ստեղ, մենք կռվող տղեկ ենք, 90-ական թվականին մենք կռվել։ Ապեր, պատրաստ ես մեռնելու հանուն Միթիս հողի։ Չանիտ մեռնեմ, հանունեմ ես ես Միթիս հողի համար զոհն եմ, բայց իմ հայրենիքը կյանքում չհանձնեմ։ Ապես, բոլորիս էլ տենց ենք հետացնում։ Ես ես որ ադրության նաղտը կայնած եմ ստեղ, ինչի համար եմ կայնած, որ շնամի ինչ հասնի սանը։ Նաղտի դաշտը բաց է, բայց իրանք իրանց թուրկությունը անում, ճիշտ է, կայնած է, պատերազմը չկար խախանդը, բայց իրանց էլ թշնամությունը անում, պարտավոր են բոլորը միասի կամավորական ջոկատներ ստեղծել, գա դիրքերը դիրքավորվեր, իրանք պաշտպանեն։ Մեր բանակը քիչ անունած է, զինվորների վիճակները սաղս գիտեն, որ սովորության հիվանդանոցներին դրանց դեմ պետք է առնել, որ իրանք դեմ կանգնեն։